ներկայացնում են կորոնավարակի հետ կապված վերջին վիճակագրական տվյալները մեր երկրում։ Միջգերատեսչական համակարգող խորհրդին կից գործողությունների շտաբի ղեկավարի տեղակալ Բերդիա Սիճանովան խոսել է կորոնավիրուսի կապակցությամբ գոյություն ունեցող վիճակագրական տվյալների և կառավարության կողմից ձեռնարկված միջոցառումների մասին։ Այսօր արձանագրված վարակման 1337 նոր դեպքից Թբիլիսիում գրանցվել է 571 դեպք, Աջարյայում 212, Իմերետիում 147, Քվեմոկ Քարտլիում 168, Շիտակարտլիում 48, Գուրիայում 16, Սամեգրելո Զեմոս Վանետիում 74, Կախեթիում 41, Մծղեթա Մթիանետիում 41, Սամցխե Ջավախեթիում 18, Ռաջալեջխումիում և Քվեմոս Վանետիում 1 դեպք։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի տնօրենի տեղակալ Պատայիմնաձեն խոսել է այն հնարավոր փոփոխություններից, որոնք ակնկալվում են առաջիկայում։ Այն փաստում, որ այսօր բավականին քիչ դեպքեր են արձանագրվել իրականում, մեզ հանձնարարվելու առիթ չի տալիս, քանի որ այս շաբաթ մենք դեռ պետք է դիտարկենք իրավիճակը։ Մենք հուսով ենք, որ այս լրացուցիչ սահմանափակումները մտցնելով մենք կարողացանք կասեցնել վարակի աճը, որն իրականում երևում է, սակայն երբ կսկսվի անկումը, դրա մասին խոսելը մի փոքր վաղ է։ Հետևաբար մենք բոլորս պետք է շարունակենք կրել շնչադիմակ, անընդհատ հետևել հանձնարարականներին և խուսափել մարդաշատ հավաքույտներից։ Շատ դժվար է ստույգ ժամկետի անվանումը, սակայն հուսով եմ երկու շաբաթում դեպքերի քանակի նվազումը կդառնա շոշափելի, հայտարարել է Պատայիմնաձեն։ Քոբուլեթի Սակրեբուլոյի պատգամավորը մահացել է կորոնավիրուսից, 56 ամյա Մալխաս Ռոմանիձեի կորոնավիրուսը հաստատվել է երկու շաբաթ առաջ։ Սկզնական շրջանում բուժումը ընթացել է տնային պայմաններում, սակայն հետո մի շարք բարդությունների պատճառով տեղափոխվում է հիվանդանոց։ Մալխաս Ռոմանիձեն վրացական երազանքի անդամ էր Քոբուլեթի քաղաքխորհրդում, նաև Քոբուլեթի կենտրոնական շուկայի տնօրենն է եղել։ Ներքին գործերի նախարարության համապատասխան ստորաբաժանումների աշխատակիցները կորոնավիրուսի տարածման կանխարգելման նպատակով արձագանքել են օպերատիվ գերատեսչության տեղեկատվությամբ վերջին 24 ժամում երկրի ամբողջ տարածքում արձանագրված սահմանափակումների շրջանում գործող կարգավորումների խախտման 878 դեպք։ Խախտման համար տուգանվել է 85 ֆիզիկական անձ։ Խախտողներից են նաև այնպիսիները, ովքեր խախտել են ժամը 9-ից 5-ն ընկած ժամանակահատվածում տեղաշարժման սահմանափակման կարգը։ Բացի այդ, 24 ժամվա ընթացքում շնչադիմակ կրելու կարգը խախտելու համար վարչական իրավախախտումների օրենսգրքի 42-րդ հոդվացի համաձայն տուգանվել է 793 անձ։ Ներքին գործերի նախարարությունը կրկին կոչ է անում քաղաքացիներին պաշտպանել հաստատված սահմանափակումները, հակառակ դեպքում կօգտագործվի օրենքով նախատեսված միջոցները։ Ներքին գործերի նախարարությունը կոչ անում քաղաքացիներին ցուցաբերել բարձր հանրային պատասխանատվություն և ենթարկվել գործող կանոնակարգերին։ Շնչադիմակ կրելու կարգի խախտումը հանգեցնում է վարչական պատասխանատվության և տուգանքի 20 լարիի չափով։ Մեկուսացման և կարանտինի կանոնների խախտումը հանգեցնում է վարչական պատասխանատվության և ֆիզիկական անձը տուգանվում է 2000 լարիով, իսկ իրավաբանական անձը 10000։ Այսօր մեր տարածաշրջանում գրանցվել է նոր կորոնավարակի 18 դեպք։ Այժմ տեսնենք, թե 3 վատվյալները ինչպիսին էին։ 3. Սամսխե Ջավախեթյուն կորոնավիրուսի 43 դեպք էր հայտնաբերվել, և վարակվածների ընդհանուր թիվն աճել էր, հասնելով 3339-ի։ Ըստ մարզային վարչակազմի, 43 դեպքերից 7-ը Խալցիխեյում էր, 26-ը Բորժումիում, 2-ը Ադիգենիում, 4-ը Սպինձայում, 4-ը Ախալքալակում։ Բացահայտվել էր վարակվածի հետ շփվող մինչև 109 մարդ, 154 նմուշ մնում է ուսումնասիրության մեջ։ Եվս 58 հիվանդ վերականգնվել է մեկ գիշերվա ընթացքում, իսկ վերականգնվածների ընդհանուր թիվը հասել է այսպիսով 1390-ի։ Ինքնամեկուսացման մեջ կա 1291 մարդ, նրանցից 380 Ախալցիխեյում են, 281 Ադիգենիում, 174 Ասպինձայում, 124 Ախալքալաքում, 324 Բորժումիում և 8 Նինոս Մինդայում։ 80 քաղաքացի մնում է COVID հյուրանոցում։ Հաշվի առնելով երկրում տիրող դրությունը, դեղատներում հատկապես որ դեղորայքներն են վաճառվում, այս թեմայի շուրջ մեր նկարահանող խումբը զրույց է ունեցել դեղատների աշխատակիցների հետ, դիտենք։ Կորոնավիրուսի տարածման վատ հետևանքը մարդկանց շրջանում զգալիորեն նկատվեց մեծահասակների և քրոնիկ հիվանդություններ ունեցող անձանց մոտ։ Ոմանք վիրուսի առկայությունը գաղտնի պահելով զբաղվում էին ինքնաբուժությամբ, ոմանք էլ գիտակցելով հիվանդության լրջության աստիճանը դիմում էին բժշկի և ըստ նշանակված դեղատոմսի հետս հետե անցնում բուժման փուլ։
Այսօր մենք զրուցեցինք քաղաքի դեղատների աշխատակիցների հետ, տեղեկանալու թե այս վիրուսի դեպքում հիմնականում ինչ դեղահաբեր կարելի է օգտագործել։ Կապված կորոնավիրուսի հետ ես իհարկե խորհուրդ չեմ կարող տալ, որովհետև մասնագետ չեմ այդ կարգի։ Բայց գալիս են կորոնավիրուսի կապակցությամբ բժիշկների կողմից նշանակված պացիենտները գալիս եւ վերցնում են տարբեր տեսակի հաբեր եւ պատիճներ։ Հիմնականում նրանք վերցնում են վիտամին D3 2000 միլիգրամանոց, 5000 միլիգրամանոց, կալցի, վիտամին D3-ի հետ միասին, վիտամին C, դրաժեները, վիտամին C հաբերը, այն հետև նշանակում են բժիշկների կողմից ցեֆտրիաքսիոն, դեքսամետազոն սրեցման համար հատուկ ամպուլաներ։ Այդ բոլորը հենց նպաստում են, որպեսզի մարդը հաղթահարի այդ հիվանդությունը։ Դա շատ, ասենք, նպատակա ուղված բժշկական միջոցներ չեն, վակցինաներ չեն, բայց դրանք նպաստում են, որպեսզի մարդը, որը կարող է լավ իմունիտետ ունենա, թեթև տանի, կարող է իմունիտետը թույլ լինի, հենց այդ հաբերի միջոցով նա կարողանում է հաղթահարել այդ հիվանդությունը։ Մասնագիտությամբ բժիշկ Երևան Սավոյանը մանրամասն ներկայացրեց COVID-19 վարակի ախտանիշները, ինչպես նաև խորհուրդ տվեց օգտագործել շատ հեղուկ և զերծ մնալ մարդկանց հետ հաճախակի շփումից։ Կան դեղեր, որոնք պետք են օգնում են, որ չհիվանդանաս վիրուսով, կան դեղեր, որոնք օգտագործում են հիվանդությունը բուժելու համար։ Նորից ասեմ, ամենակարևոր դեղը չհիվանդանալու համար դա դիմակների օգտագործումն է մեկ, փակ տարածքներում երկար չգտնվելն է երկուս, մենք փակ տարածքներում, հա, խանութում, դեղատնում, ասենք, բան երկար չենք գտնվում, բայց մեր մոտ, ասենք, տանը մեջ հավաքվում են 100 հոգի, այդ 100-ից եթե հանգած մեկը հիվանդեղավ, բնականաբար եթե տանը հավաքվում են սուրճ խմելու կամ իրար հետ խոսալու համար, բնականաբար ոչ ոք դիմակ չի օգտագործում, և հանգած եթե մեկը եղավ հիվանդ, նույնիսկ թեթև, կարող է բոլոր 100-ն էլ վարակել։ Դա մեր մոտի ամենալուրջ խնդիրն է։ Այսինքն, նորից ու նորից, եթե չեք ուզում հիվանդանալ, պետք է մաքսիմալ ձևով խուսափել մեջ շրջապատներից։ Հա, իրար տուն հավաքվել երկար նստել չի կարելի, համբերեք գոնե 1-2 ամիս, մի քիչ հիվանդությունը քաչնա, հետև նոր ինչ ուզում եք երեք, մեր բնակության հատուկ դիմում են, քանի որ հնարավոր չէ, հատկապես այդ ծեսը շատ լավ պահում են տարիքով մարդիկ, տարես մարդիկ, ու մոտ որ շատ վեդանքավոր այդ պրոբլեմը։ Այսինքն, մեծ մարդկանց, այդ ընտանիքները, որտեղ կա մեծ տարիք մարդիկ, պետք չէ ստեղծել այ հավաքույտներ, հա, մարդկանց հավաքվելները։ Ցավոք սրտի որոշ գյուղերում այդ հարցը որոշ չափով լուծվավ, մյուս գյուղերում չլուծվավ, դեպրոսների հարցը։ Նորից ու նորից գործում են դեպրոսները, շատ-շատ մանկավարժներ հիվանդ կան, հիվանդացել են, արդեն առողջացել են, և աշակերտների միջոցով այդ ամեն ինչը շատ լավ տարածվել են։ Այսինքն, մեր մոտ տարածման պատճառներից մեկը եղան դեպրոսները, որովհետև մանկավարժներ շատեր հիվանդացան։ Ճիշտ է, իրանք չեն ընդունում այդ փաստը, բայց դա այդպես է, հիվանդացան մանկավարժները, երիտասարդները շատ են մանկավարժների մեջ հիվանդացան ոչ ծանր ձևով, աշակերտներն էլ ընդհանրապես թեթև են հիվանդանում և տարածվեց տներով, որտեղ որ արդեն մեծահասակները հիվանդացան շատ ավելի ծանր և շատ լուրջ հետևանքներով։ Ինչ վերաբերում է դեղորայքը, վիտամին C, վիտամին D, լավ սենվիլ, չներվայնանալ և լավ հանգստանալ, դա հիմնական դեղորայքն է, որը կարևոր է օրգանիզմի իմունիտետը բարձր պահելու համար։ Մյուս հարցը, դե հիմա մասնագիտական ինչ-որ նուրբ դեղերի անուն երևի տալ պետք չէ, որովհետև մեր ժողովուրդը հենց դեղի անուն իմացավ, սկսում է օգտագործել։ Իդեպ, ասպիրինը կարդիոմագնելը չհիվանդանալու համար չի օգնում, որոշ մարդիկ ուզում են խմել ասպիրին կարդիոմագնել, որպեսզի չհիվանդանան, դա անիմաստ է, նույնիսկ բուժման հարցի մեջ ասպիրինը չի օգնում։ Շատ կարևոր հարց հիվանդանալու դեպքում, մնացեք տանը, դուրս մի եկեք, հա, դա շատ կարևոր հարց է։ Եթե հիվանդ եք, հա, գրիպի նշաններ կա, ջերմություն կա, մնացեք անպայման տանը, մաքսիմալ ձևով տանը անցեք իզոլացիայի, այսինքն չի կարելի շփվել ընտանիքի անդամների հետ,
Առավել եւս, եթե այդ անդամների մեջ կա ռիսկի խմբի մարդ, հա, այսինքն տարիքով մարդիկ, քրոնիկ հիվանդներ, հեղիներ, փոքր երեխաներ մինչև 1 տարեկան. Եթե ընտանիքի մեջ կա, կատեգորիկ ձևով պետք է իզոլացիայի ենթարկվել։ Ես նույնիսկ դեպքեր գիտեմ, որ մարդիկ մանկավարժություն են ելել, հա, հիվանդ լինելով, ջերմությունը վերան կոպիտսած, նու բաներ կա, որ չի կարել, էլի։ Դա ուղղակի մարդու անձնական պատասխանատվությունը ամենակարևոր հարցն է այս պարագայում։ Եթե մարդը հիվանդ է, պետք է նստի տանը, առաջերտին դա իր համար է օգուտ։ Հավատացեք, այսօր ես խոսում էի մեր ցալգայ անգերոջ հետ, նա ասաց, որ դժբախտ դեպք է պատահել, ընտանիքի միակ մայրը, հա, հայրը մահացած է, երիտասարդ մահացել է, ինչու, որովհետև հիվանդ ծանր ֆիզիկական աշխատանք է կատարել 10 օր։ Վերնականաբար բժշկությունը խոմ ամեն ինչի վիճակի չի անել։ Դա լարիվությամբ այդ մարդու պատասխանատվության վրա, որովհետև լինելով հիվանդ դու կատարում ես ծանր աշխատանք, դա անթույլատրելի բացարձակ։ Կորոնավիրուսը գրիպի մի տեսակ է, որի ժամանակ ջերմությունը բարձրանում է մինչև 38 աստիճան։ Սակայն, ինչպես մասնագետն է ասում, մինչև ջերմությունը չհատի 38-ի սահմանները, կարիք չկա այն դեղահաբերով իջեցնել վազագույնի։ Մանավանդ, որ COVID-19-ի դեպքում ցածր ջերմության առկայությունը օրգանիզմի համար վտանգ չի ներկայացնում։ Գիտեք, այս հիվանդության խնդրը ինչու՞ է։ Մարդը ծանրանում է, բարթանում է, առաջ 2-3 օրը չէ, հետո 7-րդ, 8-րդ, 10-րդ օրը։ Եվ եթե մենք առաջի մի քանի օրը լավ ենք, մենք գիտենք, թե այդպես ձևը պետք է շարունակվի, այդպես էլ վերջանալու է։ Ճիշտ է, որոշ դեպքում այդպես է վերջանում, հա, ասենք, թեթև ընթանում ու ավարտվում է։ Բայց կայնա կարող է որոշ խմբի մարդկանց մոտ, այդ թվում երիտասարդների մոտ, այդ թվում ոչ ռիսկային խմբի մեջ մոտ, պետք է այսպես բան լինել, որ գիտեք, ինչ կա, ես երիտասարդ եմ, իմ մոտ ոչ մի պրոբլեմ էլ չի լինի, չէ, նման չէ, այն նոր օրինակը բերեցի։ Մի քա ուշադրություն չես դարձնում, գալիս է 5-րդ, 7-րդ, 10-րդ օրը, եւ ի այդ է գալիս, առաջ են գալիս լուրջ բարդություններ։ Ջեր միջեցնող միջոցների մասին 38-ը դա խորհուրդ են տալիս անսահմանն է, որ 38-ից բարձր պետք է իջացնես, եթե 38-ից ցածրը չեն իջացնում։ Եթե շատ վատ են տանում այդ ջերմությունը, կարելի է իջացնել, բայց ես կորոնավիրուսի ժամանակ վատ չեն տանում հիվանդները սովորաբար, դրա համար պարտադիր չէ, որ հենց մի քիչ ջերմությունը բարձրացավ, դեղորայք օգտագործես որպես իջնի ջերմությունը, դա բացարձակ գործին օգուտ չի տալիս։ Անտիբիոտիկների օգտագործումը նշանակում ենք ծանր ձևերի ժամանակ, եթե ջերմությունը երկար է տևում, առաջի մի քանի օրվա ընթացքում սովորաբար խորհուրդ չեն տալիս, հետո ավելի շատ բարդություններ է լինում այդ անտիբիոտիկներից, քան ստե օգուտը, հա։ Ազիտրոմիցինը խորհուրդ են տալիս, դա ոչ թե որպես անտիբիոտիկ է օգուտ տալիս, այլ որպես հագաբորբոքային նյութ, բայց այնուամենայնիվ, եթե հիվանդությունը թեթև է ընթանում, այսինքն ջերմությունը երկար չի տևում ու կարճաժամկետ 3-ից 4 օր է տևում, ոչ ավել, շատ դեղերայք պետք չէ ընդունել։ Սենվիլ հեղուկ շատ օգտագործել, գետնվիլ տանը, դա շատ ավելի լավ բուժում է, քան ստե ինչ-որ դեղը խմել, դուրս գալ փողոցով, սաղին վարակել, ինքներ բարթանալ, ծանրանալ։ Եթե հիվանդությունը արդեն 3-4 օրից ավել է տևում, հա, այդ թուլությունը, ցավերը, ջերմությունը, ապա պետք է անպայման բուժում ստանալ, շատ ավելի լուրջ բուժում է դա։ Մի քանի հարց նույնպես, մեր մոտ ժողովուրդը շատ են սիրում սիստեմա ստանալ, հա, այդ կան էլ էֆեկտիվ չի, որոշ դեպքերում նույնիսկ վնասակար է ծանր դեպքերում, դրա համար ինքնուրույն ինքնագալող գնալ դեղատանից սիստեմա ստանալ եւ սիստեմա ստանալ, այդքան ճիշտ չէ, եթե այնուամենայնիվ ծանր ձևն է ընդանում կամ ինչին ծանրության, այսինքն 3-4 օրից ավել են գանգատները, հա, 3-4 օր արդեն եթե տեսնում եք, որ լավի չեք դարձի, արդեն ջերմությունը չէ իջել, անպայման դիմել վերաշկի։ Դա է հիմնական իմ խորհուրդը։ Նաև մեկ խորհուրդ, որի մասին մի քիչ չխոսացինք, եթե հիվանդ ունի այլ հիվանդություններ, եթե դա հիվանդանում է կորոնայով, պետք է իր հիվանդության բուժումը անպայման ստանա, որոշ դեպքերում ասենք բուժվում են, թե ասում են դեղերը չխեմեմ, հիմա ես դեղերը խեմեմ, հետո այն դեղերը, դա սախալ է, ճիշտ է, որոշ դեղերը իր այդ փոխազդում են, բայց դա բժիշկն է որոշում, այդ միջում տաս թե չտաս, եթե բժիշկը ոչ մի բան չէ ասել, անպայման այդ միջում չի կարելի տալ, հա, ասենք զոբի դեղ է օգտագործում, կամ ճանշման դեղ է օգտագործում, կամ սերդային դեղեր են օգտագործում, կամ շաքարի դեղեր,
այդ դեղերը չի կարելի ընդմիջում տալ։ Պետք է անպայման շարունակել ստանալ, պլյուս այդ իր ուժման դեղերը։ Ասպիրինը եւ ասպիրինը նման դեղերը չեն հանդիսանում կորոնավիրուսի ուժման միջոց։ Աստ մասնագետից ստացած տեղեկության, կորոնավիրուսով վարակվելու դեպքում օրգանիզմը ձեռք է բերում իմունիտետ մինչև 6 ամիս տվյալ վիրուսով չվարակվելու։ Հուսանք վարակը տևական չի լինի եւ որոշ ժամանակ անց կվերանա մեր շրջապատից։